Համաճարակաբաններն ու միջատաբաններն այսօր Ալավերդու հեղեղված թաղամասերում թակարդներ էին տեղադրում, իրավիճակ ստուգում։ Միջատաբանական թակարդներ ենք տեղադրել, մի 4-5 օր հետո կտեսնենք ինչ մլակներ, մոծակներ, հիվանդավեր հանկարծ չլինեն էլի, լեշմանյոզի եւ այլնի տարածում եւ այլն չլինի։ Մինչ միջատաբանների սարքերը մասնագիտական եզրակացություն կտան 5 օր անց, այսօր աղետի գոտի եկած առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ասաց. ստուգել են ջուրն էլ, համաճարակային վիճակն էլ, դեռ անհանգստացնող բան չկա։ Այս պահին որևէ անհանգստացնող բան չունենք, իրավիճակը կառավարելի է, եւ պիտի շարունակենք աշխատանքները բոլոր տեղերում, ակրման աշխատանքներից հետո եւս այցեր կլինեն հասկանալու համար համաճարակային իրավիճակը գնահատելու։ Ջրհեղեղից 9 օր անց տները տեղմից ահագին ազատվել են, բայց առաջին հարկի արդեն դատարկ բնակարանների պատերին խխունջներ են տեղավորվել։ Խոնավությունից է, ասում են բնակիչները, անգամ երկրորդ հարկի ապրողները շենքի խոնավության հոտին չեն դիմանում, գնացել են։ Խխունջներն են խոնավությունից, տեսեք, արդեն խխունջներն են կպչում, դա խոնավության արդեն արդյունք։ Դե ջուր չկա, լույս չկա, գազը նոր են տվել, միջև գազն ու լույսը տան նոր ժողովուրդ են, մի քիչ մաքրվի նոր գան էլի։ Սանային կայարանցի Գոհար Բաղդասարյանը հյուրանոցներում տեղավորված 44 տուժածներից մեկն է։ Առողջապահության ոլորտի պաշտոնյաներին տեսել խնդիրներն էր բարձրացնում, առնվազն 1 տարի իր տուն մտնելու հնար չեն ունենա, որդին սուր ալերգիկ հիվանդություն ունի։ 7 տարի առաջ Ռուսաստանից Սանային կայարան էին տեղափոխվել հանուն մաքուրոթի ու շքեղ բնության։ Ես դեռ չեմ ապրի, տղես ասմայով հիվանդ է, միջև էտե խոնավությունը կար, հիմա բաբշը, հիմա անթարապես չես կարա, հա, դուք մի հատ մտեք ուղակի պոլերը տեսեք, սգելա, բոլորն էլ այդ վիճակն են, այս թաղամասը ես առաջարկի, 32 ընտանիք են, որոնք անտուն, հագուստը չկա, հագուստը մենք ենք բանանում, որ հագնենք, մի տեղից գտնում ենք, տենց օգնություն, հագուստը։ Չէ, հա, բա ինչ ա, մեզ չեն տվել դեռ, խոստանում են, բայց դեռ հագուստ չեն տվել մեզ։ Բանը դուք ներկայացրել եք, խնդիր ունեք։ Հա, հա, գիտեն, բոլորը, արդեն 9 օր ա, մենք այդ խնդրի մեջ ենք, եղել ա։ Երեկ է գնացել եմ քաղաքապետարան, էլի դիմել եմ, ասել են վաղը մյուս օրը տես։ Հյուրանոցում հագուստի կարիք ունենալու մասին կնոջ պնդումները զարմացրին Լոռու մարզպետ Արամ Ղազարյանին։ Մշտապես պնդել են, որ աղետի տուժածները, այն էլ հեղեղված տների բնակիչները, սննդի, հագուստի ու տնտեսական ապրանքների կարիք չունեն։ Բոլոր խնդիրները, ինչը որ ներկայացվում է, ոչ միայն այն, ինչը որ մենք այս պահին տրամադրում ենք, անգամ հանձնարարված է մեր ազգաբնակցությանը, ինչի կարիք ունեն այս պահին առաջին անհրաժեշտության, ամեն ինչով ապահովենք եւ պատրաստական ենք։ Ինչ որ չափով, այո, անակնկալ էր, կարա երբեմն նաեւ այսքան ահռելի աշխատանքի մեջ մանր բաստողումներ, որոնք տեղում արագ շտկվում են։ Թաղամասում գույքագրողներն ասում են, գործը 90%-ով ավարտել են, տվյալները վերևներ կուղարկեն, որ հաշվարկան են, փոխհատուցում տալու մասին որոշում ընդունեն։ Մի 90% անում ենք, եթե մարդիկ դուրս են մասել, նորից գալիս են դիմում մեզ, նորից իրանց լսում են, գույքագրում կատարում։ Սանային կայարանի գետից այն կողմ մնացած հատվածի հետ կապը դեռ միայն փրկարարական պարաններով է։ Այսօր արդեն այստեղ կախովի կամուրջ էին կառուցում, մետաղական ճոպաններն անցկացրին Լոռու մարզպետն ասաց, վաղը պատրաստ կլինի։